Բարև ձեզ, 168 TV-ի եթերում ռիվյուն է, տաղավարում այսօր զրուցելու ենք բանաստեղ հրապարակախոս Մարինե Պետրոսյանի հետ։ Շնորհակալ եմ Տիկին Պետրոսյան մեր հրավերն ընդունելու համար։ Ուրախ եմ։ Հայտնի դարձավ, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Տիկին Պետրոսյան, ձեր կարծիքով այս ամենը կարող է 100 աստիճանով փոխել իրադարձությունների այն ուղղությունը, որ այսօր տեղի է ունենում Արցախում, և ինչպես 1988 թվականին ամեն ինչ սկսվեց Արցախից, հնարավոր է այսօր էլ ամեն ինչ սկսվի Արցախից։ Ինչ ասեմ, ես բնույթով լավատես մարդ եմ, դա Աստված այդպես լինի, բայց այդպես նաև վախենալու բաներ կան, որովհետև ժամանակին, ասենք մի երկու տարի առաջ, Արայիկ Հարությունյանի հրաժարական հաստատ ճիշտ կլիներ, ասենք պարտությունից հետո, բայց հիմա մի քիչ վտանգավոր իրավիճակը, քանի որ Արցախը եւ ընդհանրապես հայերս թուլացել ենք եւ Ադրբեջանը շատ-շատ ուժեղացել է եւ այսօրվա իրավիճակում ուղղակի մեջս վախ կա, և շատերն են դա արտահայտում, որ կարող է Ադրբեջանը սա օգտագործի, իրավիճակը իր ձեռքերի վերցնի Արցախում, դա Աստված չստացվի այդպես, չգիտեմ, ես քանի որ ներքին իրավիճակին Արցախի շատ լավ չեմ տիրապետում, չեմ կարող ինչ-որ վստահ, ինչ-որ բան ասել, դա Աստված դեպի լավը թեքվի։ Հրաժարականի տեքստում Արայիկ Հարությունյանը նշել էր, որ դերակատարները պետք է փոխվեն հաշվի առնելով ստեղծված իրավիճակը։ Իրատեսական եք համարում, որ նույն տրամաբանությամբ կարող է Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներկայացնի։ Ճիշտ ասած, ի՞նչ է հետաքրքիր բան ասեցիք։ Հրաժարական, որոշ նշաններ կան, որ այն ուժերը, որոնք Նիկոլ Փաշինյանին չեմա պահում էին, ակնհայտ է, որ այդպեսի ուժեր կան, ես խոհանոցին չեմ տիրապետում այսպես, բայց ակնհայտ է, որոշ նշաններ կան, որ ինքը չի բավարում և կարող է իրան հանեն, բայց դա ինձ համար, չգիտեմ, շատ ուրախանալու բան չի, ես չէի ուզենա, որ այդ պատճառով Նիկոլ Փաշինյան, այդ ձևով Նիկոլ Փաշինյան հեռանար, որովհետև կարող այնպես ստացվի, որ Նիկոլ Փաշինյան հեռանա, բայց կան ուժեր, որոնք նույն քաղաքականությունը վարեն ավելի պակաս արտառոց ձևերով, այսինքն իր թիմից ինչ-որ մեկը լինի, թիմից կամ այն մարդկանցից, որոնց հետևին նույն ուժերն են գեոպոլիտիկ առումով, նույն գեոքաղաքական աշխարհակաղական առումով նույն բանը վարեն, այսինքն Հայաստանը ամեն գնով Ռուսաստանից պոկելու, ամեն գնով շեշտում եմ, և ինչ որտեղ Թուրքիային միացնելու, թուրքական դաշտին միացնելու, դա այնքան էլ բան չի լինի, այսինքն խնդիրը ամենաճիշտը կլիներ, եթե Նիկոլ Փաշինյանը հասկանալի հեռանար պարտությունից հետո, դա չեղավ և դա մեր ամոթն է, մնալու է մեր պատմության մեջ, հիմա այս իրավիճակում շատ կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը հստակ հասկանանք, Նիկոլ Փաշինյանը ում պահանջով, ինչ պահանջով, ինչ պահանջին տեղի տալով է հրաժարական տալիս, հա, ոչ մի նշան չկա, որ Նիկոլ Փաշինյանը, ասենք, կարող է ինչ-որ ամաչի Արցախի հարցում էս իրավիճակից և հրաժարական, ոչ մի նշան չկա, ինքը վաղուց ակնհայտ ասել է, որ ինքը Արցախը ընդունում է Ադրբեջանի կազմում, հետո չգիտեմ։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը նույնիսկ հրաժարական ներկայացնի, դա իր կամքով չի լինելու։ Հա, պարզ է, որ ինչ նշան կա, որ ինքը ամաչում է իր արածների համար, կամ ինչ-որ ասում է, որ սխալ է գլխավոր հարցերում, ոչ մի նշան չկա, և չգիտեմ, ես կարծում եմ խնդիրը այն է, որ խնդիրը իհարկե իմպերատիվ է Նիկոլ Փաշինյանի հեռանալը, բայց խնդիրը այն է, թե մենք ինչ հիմքով ենք հեռացնում և ինչ ենք սկսում իր հեռանալուց հետո, հա, և դա լայն հարց է, և դա առնչվում է հենց ինձ, ես քաղաքական գործիչ չեմ, ես բանաստեղծ եմ, բանաստեղծները ենթադրեմ գրողները Հայաստանում միշտ ավելին են եղել, քան բանաստեղծը, իրենք մտքի գրողներ են եղել, ազգային մտքի, և ես կարծում եմ խնդիրը էտ է, Հայաստանում խնդիրը իսկապես էտ է, եթե մենք լայն նայենք, Հայաստանում գնում է ազգային հիմքերի խանդում, հա, և ես որպեսզի հասկանաք ինչի մասին եմ խոսում, ես ես վերջերս մի քանի մարդկանցից, որոնց մի ժամանակ ինձ ընկերեի համարում, լսել եմ սենց մի արտառոց արտահայտություն, անպատկերացնելի, որ Ռուսաստանից էին խոսում, բողոքում էին Ռուսաստանից, ինչքան վատն են ռուսները եւ այլն, և ես հանգում է այդ միտքը նրան, թե ավելավա թուրքերի հետ լինենք, թուրքիայում լինենք, քան ռուսների պոչից կպած լինենք, և այդ բանը
սարսափելի է, ասենք եթե մարդը կարող է հանգի որ ասենք փաստորեն ազգային ամբողջ ազգային ամբողջ միտքը Հայաստանում լրիվ քանդված է, ուրեմն, եթե նորմալ մարդիկ, որոնց ես նորմալի համար, պիսի բաներ են ասում, այսինքն չի գիտակցում, թե ինչ է կատարվում, և դա կապված է նաև մյուս բանի հետ, թե ոնց եղավ, իդեպ ես ուզում անդրադառնալ դրան, չնայած շատ եմ անդրադարձել, բայց պետք է այսօր հասկանանք, ոնց եղավ, որ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ ընտրվեց, մենք պետք է դա հասկանանք, որ փոխենք, ոնց անենք, որ փոխվի իրավիճակը, ինչպես դեր ընտրվեց, դա մեր ամոթն է, բայց մի հատ այդ ամոթը մի կողմ դնելով, արդեն անցել է մի քիչ սառը դատելով, մի հատ հասկանանք, դա Հայաստանի անկախ հանրապետության 30 տարվա ամբողջ քաղաքական դիսկուրսի արդյունքն է, մենք անկախացանք, և ընդ որում մեր անկախացումը Արցախյան շարժումով եղավ, այսինքն մենք Արցախ էինք, այն ժամանակ, երբ որ ես հիշում եմ, ես չափահաս էի, երբ որ մենք Արցախի համար դուրս եկանք փողոց, այն ժամանակ Սովետական Միության քանդման նշանները իդեպ չկային, այն որ առաջին լոզունգները, եթե ասենքն դուք չգիտեմ հիշելու չի, ֆիքսված է պատմության մեջ, նույնիսկ սովետական էին, Լենին Պարտիա Գորբաչով, հա, և մարդիկ այդ շարժումը սկսողները հույս ունեին, որ չգիտեմ, երևի հույս ունեին, որ Գորբաչովը իրենց ընդառաջեր և պես Գորբաչովի ցուցումը, այսինքն լրիվ սովետական բանի մեջ էր, բայց ոնց սկսեց անկախացումը, անկախացումը ոչ թե փաստացի, այլ ըստեղության սկսեց այն ժամանակ, երբ որ Մոսկվան ոչ ասեց, ընդրում բավական անսպասելի շատ հայերի համար, ես էլ հիշում, և այդ ոչից հետո թվում է, թե ընդրում շատերը ակնկալներ ժողովրդը պետք է ծրվի, Սիլվա Կապտիկյանը, Զորի Բալանը եկան Մոսկվայից, ասացին ժողովուրդ գնացեք տներով, բայց ժողովուրդը չծրվեց, ժողովուրդը այդտեղից սկսվեց Հայաստանի անկախացումը, երբ որ այդ ոչին ոչ ասեց, այսինքն ինքնուրույն քայլ արեց, որովհետև ընկալեց Արցախի հարցը որպես իր հարցը, իր արժանապատվության, իր պատմության, և այդտեղից, և գիտեք, մարդիկ փաստորեն չգնացին, և այդ հանրավակները, հետո երբ որ Ադրբեջանը հարձակվեց, արդեն Սովետը քանդվել էր, թե քանդվում էր, արդեն մոռացել եմ, հա, քանդման առաջին տարին Ադրբեջանը հարձակվեց, կռիվ մենք ժամանակ բանակ էլ չունեինք, մենք գնացինք և հաղթեցինք, այսինքն Արցախը, ես ինչու եմ ասում, կարող ասեք այսօրվա, ես ասում եմ, որովհետև ագին մարդիկ, ես հասկանում եմ 30 տարի անցել, ագին մարդիկ դա մոռացել են, և իրանց թվում է, թե Արցախը մի կողմ դնելով լավ չի ստացվում, չեն կարողանում, մի կողմ դնենք, հա, ինձ բան եմ ասում, մենք որպես պետություն կանանք, բայց դա անհնար բան է, չեն նշում, որ անկախացումը հենց Արցախով է սկսվել, և այդ արժանապատվ, իվ այն ժամանակ, իդեպ ես էլ եմ ուզում կարևոր ասել, այն ժամանակ, ասենք այդ ազգային, մարդիկ ասում են, բանակ չկար, գնացին կռիվ, հանրավակներ չկային, այն ժամանակ դա նոր բան էր, բայց մարդիկ չվախեցան, դուրս եկան հրապ, ինչու իրենց մեջ կար այդ մղումը, որովհետև ասենք իրանք դասագրքելում և այլն առաջվա պես, ես դասագրքելում եմ գնացել դպրոց համալսարանում, այդ եմ սովորել գիտական կոմունիզմ, այնտեղ ազգային ինչ-որ բաներ չկային, ասենք ազգային երազանքները և այն չկային մեր դասագրքերում, այնտեղ գրված էր, որ մենք կոմունիզմ ենք կառուցում, իդեպ կոմունիզմի ժամանակ էլ, եթե կառուցեինք, պետք է ազգերը արդեն ձուլվեին, լիներ համաշխարհային ինչ-որ կոմունիստական երջանիկ կառուցում, այսինքն այդպես չկար, բայց մարդիկ ազգային երազանքներ ունեին, և դա իրենց մեծ մասամբ գրականությունն էր տվել, գրականությունը արվեստը, ես դա հաստատ գիտեմ, այն ժամանակ բոլորի տներում գրապահարաններ կային, բոլորը կարդում էին, պատմական, նաև շոմնակագիծ, և իրենց այդ ազգային երազանքը հենց գրողներն էին առաջին հերթին, և ես հիմա ես որ նայում եմ, ասում եմ, այդ 30 տարում ինչ փոխվեց, ես նաև իմ մեղքն եմ ազգում, չնայած այնպես չի, որ ես ոչ մի բան չեմ արել, բայց ես ասում եմ, մենք ոնց կարողացանք այս ժողովուրդը, ոնց կարողացավ այսպես փոխվել, որ ինքը արդեն իր համար, հա, մոռացա, ինչու գնաց Նիկոլ ընտրեց, որտեղ իր համար այդ 30 տարում այդ ամբողջ դիսկուրսը մեզ թալանել են, գրպեցին, թալանեցին, սկզբում թալանողը առաջին նախագահներ, հետո երկրորդ նախագահներ, հետո երրորդ, այսինքն մեր բոլոր նախագահները դարձան գրպոնը, այդ դիսկուրսը հաղթեց, և Նիկոլը եկավ, որ այդ նախկիններին բոլորին հեռացնի, և ինքը և այդ դիսկուրսի վրա հաղթել, այսինքն սոցիալական ատելությունը, այն նույն ատելությունը, որի վրա բոլշևիկները հաղթել էին Ռուսաստանում, մեր մոտ գերակայեց ազգայինին, և այսօր Նիկոլը դրա վրա ինչ հիմա շարունակում է, ուրեմն ես իմ մեր խնդիրը լայն առումով համարում եմ, որ մենք պետք է դիսկուրսը փոխենք, մենք պետք է մեր հասկանանք, որ մենք որպես
պետություն, այնպեսի վտանգի առաջ ենք, որ մերը մեզ դրել է մահվան եզրին, բայց մի կողմից միշտ այդ իրավիճակները ծարեղ, նաև բան են, նրանք, եթե դու կարողանաս, դրանք քեզ վերա նորից վերածնելու հնարավորություն են տալիս։ Դուք ասում եք, որ այն ժամանակ Արցախը հայի արժանապատվություն էր, հիմա այլևս հայի արժանապատվությունը չէ, եւ ասում եք, որ ազգային երազանք ուներ, հիմա մեր ազգային երազանքը ո՞րն է։ Հենց էտա որ, ինքը խարխլված է, ինքը Հայաստանում, նայք, Հայաստանում գնում է ուժեղ քարոշչություն, ոնց որ վաղուց է գնացել, բայց այսօր շատ ուժեղ, եւ պարզ տեսնում եք, ասենք, ես մեծ, ինձ համար մեծ տանջանք է Նիկոլ Փաշինյանի երիտները լսել է, նաեւ Աննա Հակոբյանի գրառումները կարդալ, բայց ես դրանք հետեւական անում, որ ուզում հասկանամ այդ ինչ է այնտեղից, եւ պարզ տեսնում եմ ինչ է, դա ազգային ամբողջ մեր ամբողջ այդ երազանքների քանդումն է, շատ նպատակը, Նիկոլ Փաշինյանը շատ ավելի բան է անում, այսպես մեկ կծկտուր անում, թվում է մեզով, այն ավելի հետևողական է անում, բայց դա հենց էտ է, այսինքն նայք, ինքը պարզել ասում է Նիկոլա, ինքը հակադրում է պետությունը ազգայինին։ Այո։ Հա, եթե դու պետությունը, ընդ որում շատերին հենց հմուտ է անում, շատերը ես գիտեմ, որ հենց ասում են հա, այսինքն ազգայինը ինչ-որ անիրականանալ երազանքներ են արում ջան Հայաստան, չգիտեմ, հիմա Արցախն է միացավ, էլի դարավ անիրականանալ, իրենց աչքում և պետություն ենք, բայց հարցերն է, որ քիչ թե շատ Հայաստան գոնե պատմություն իմացող և Հայաստան հայության, ինչ ասեմ, քիչ թե շատ ասում եմ պատմություն և չեմ ուզում քաղաքականություն իմացող, պատմություն իմացող մեկը կհասկանա, որ դա եթե դու ազգային հակադրում ես պետությանը, դու քանդում ես Հայաստանը, որովհետև Հայաստանը հենց ազգային պետություն է, որտեղ աշխարհում կան ուրիշ պետություններ, որ այդ տիպի ազգային չեն, օրինակ Ամերիկա Միացյալ Նահանգները ուրիշ ձևով սարքած պետություն է, եւ ինքը այո, իր մոտ այդպես իր հիմքը ազգային չի, հա, հիմա ազգը ինչու է թույլ տալիս, որ այդ քանդման պրոցեսը տեղի ունենա, ինքը դեպրեսիայի մեջ է, դեպրեսիայի մեջ է պարտությունից հետո, եւ հմուտ գնում է քարոշչությունն, շատ հմուտ քարոշչություն եւ հուսահատություն, եւ ինքը բանը, նայեք, ինքը չի տեսնում, հա, չի տեսնում, ասենք, երբ արդեն հասկացել է, որ բանի մեջ է, բայց չի տեսնում, հա, Նիկոլին հեռացնելուց հետո ո՞նց ենք, ինչ ենք անում, այդա չի տեսնում երևի, հա, եւ անթատ իրեն վախեցնում են, որ նախկինները կգան, ասենք, նախկինները հասկանալի չի ինչ են, ո՞նց են գալու, ինչ են անում, բայց մեկ այդ, այսինքն ինքը դեպի առաջ բան չի տեսնում, եւ ես ճիշտ ասած իմ խնդիրը նաեւ դա եմ համարում, ես առիթա օկտավիտով ասեմ, որովհետև շատ հստակ առնչվում է այս խնդրին, ես մենք ակումբ եմ ստեղծել, որտեղ մենք հավաքվում ենք, ինքը այդ ֆորմալ ակումբ չի, բայց հավաքների ակումբ է, միջուկ ունի, մենք հավաքվում ենք, եւ այսպիսի հարցեր են քննարկում Հայաստանի ճակատագրին ու այլն, գրողներն հիմնական, բայց ոչ միայն, եւ վերջին հավաքում ես գրականության հարցն էին քննում, այ գրողը, որ մի քիչ խոսեցի, ինչ կարող անել, օրինակ գրողը, ոչ մի, տեսեք, ես գրող եմ, շատ հաճախ, գիտեք, ես հանրային նաև քաղաքական, ուրեմն հարցերի մասին եմ նաև գրում, ոչ մի բանաստեղծություն եմ գրում, այլ էսեներ, եւ մինչեւ վերջերս, վերջերս չէ, ահագին ժամանակ դրանով բավարարվում է, ինձ թվում է դա ավելի արագ է, այսինքն ես ինչ-որ թերթերում էսեներ եմ գրում, թվում է դա այդպես արագ է ազդում, հա, այդ խոսքը քաղաքականի հետ խառնված, բայց հետո ես հասկացա, որ այդ կոնկրետ հիմա ես դա չեմ անի, կոնկրետ հիմա ես չեմ, ասենք, ինչ-որ քաղաքական, ասենք, չեմ էլ տեսնում այդ մարդ, որ իրեն պաշտպանեմ կամ, բայց ես հասկացել եմ, որ ես եթե որպես գրող հանդես գամ, ես շատ ավելին կարող եմ անել, որտեվ այսօր քաղաքականությունը Հայաստանում ակնհայտորեն փակվում է, չէ՞, եւ ես չեմ էլ մեղադրում, ճիշտ ասած, գեոպոլիտիկ իրավիճակը այն տեսակ է, որ ես էլ չգիտեմ, ասենք, ինչ, եթե քաղաքական գործիչ լինեի, ինչ պիտի անեի, դե ես դրա համար ես տեսնում եմ որպես գրող, մենք որպես գրողական խոսքով, հա, բանաստեղծությամբ հենց մեր գրականությամբ ինչ կարող ենք անել, եւ ես գրողներին առաջարկեցի, ասեցի, կարծիքով հետաքրքիր առաջարկեր, ասացի, ստեղծեք գործեր, գրական գործեր, որտեղ Հայաստանը փոխված կլինի, որտեղ Նիկոլ Փաշինյանը արդեն չի լինի, կարող եք նաև պատմել ոնց եղավ, որ ինքը հեռացավ, դա էլ հետաքրքիր, բայց այսինքն ապագայի գործեր պետք է ստեղծեն, այո, այն ապագան ուրիշ Հայաստան է, այն ուժեղ Հայաստան է, այս Հայաստան ոչ միայն կոչեր, դա էլ բան, որ մենք ասում ենք, այդ հասկանալի է ինձ համար, բայց եկեք մի հատ ուրիշ, որտեղ մարդիկ արդեն չեն հավատում, եկեք այդ Հայաստանը, այդ ուժեղ, ոտքի կանգնած Հայաստանը գրականությամբ ստեղծենք, դա այդքան հեշտ բան չի, բայց դա շատ կարևոր է, որ դու դա ստեղծես,
պատմությունը մի քիչ ես մի քիչ գիտեմ գրական կա այդ օրը հետո դա ստեղծես հետո դա կարող է դառնալ իրականություն եթե մարդը որտեղ գրականությունը ստեղծում է մտքիդ մեջ եթե դու դա ստեղծես հետո ինքը կգա այսօր մտավորականի ձայնը հասարակության լայն շերտերի ինչպես նաև իշխանության մոտ լսելի է կարողանում եք ձեր խոսքը մտավորական բառը ես մի քիչ գիտեմ այդ դիսկուրսը ինքան բանա մի տեսակ վտանգավոր է էլի այսինքն մեջը թակարդ կա մտավորական որտեղ ես չգիտեմ մարդիկ մտավորական ասելով ինչ են հասկանում Eli, մեկը չգիտեմ դերասանին համարում մտավորական։ Այդ դիսկուրսը մտավորականի, կարծիքով պետք է մի կողմ թողնել։ Ես այդ բառը չեմ գործածում, հա։ Իսկ խոսքը, ասենք հիմա, երբ որ մարդիկ քերնում են, ասում են, չգիտեմ, էլի, հիմա անուն չեմ ուզում տալ, մեկ էլ նույնը խոսում է մտավորականի, բայց ինքը, բայց չէ որ ասում են, բայց դու էլ ես, ասենք գրող ես, քո խոսքը ունի թե չունի, եթե չունի դե դու ուրեմն քեզ մեղադրի իսկ եթե ունի բայց ինչ ես ասում չունի այսինքն միշտ իմ կարծիքով խոսք ունեցող գրողները ո՞ն միշտ շատ չեն լինում էլի այդպես ասենք մի քանիսն են լինում դե գոնե ինչ ասեմ ես որպես չգիտեմ ծառայություն իմ խոսքը կարծում եմ այ ունի եւ իհարկե կարող է ավելի շատ եւ ես աշխատում եմ որ ունենա հա ունի իդեպ Հայաստանում դա այդ բանա ինչքան էլ փոխվի իրավիճակը տեսեք ասում եմ փոխվելա այսօր իհարկե քանի որ կան այդ արագ այդ վիդեոները չէ վիդեո բանով այդ վիդեո ֆիլմերը չգիտեմ ասել բարզա որ այդ դրանք մարդիկ ավելի են բայց մեկը ի՞նչ չէ լինի ես գիտեմ որ իմ խոսքը ազդում է Եվ ես ուզում եմ այնպես անել, որ ինքը ավելի ռեալ ազդի եւ ավելի ուժ ունենա։ Փորձում եմ, ինչքան կարողանում եմ։ Արցախը եւ Հայաստանը գտնվում են մեծ խնդրի մեջ։ Արցախում 120 000 արցախահայեր սովի են մատնված, իսկ օրինակ Սիսիանի մի հատվածում փառատոն է տեղի ունենում, Երևանի մի հատվածում համերգ է տեղի ունենում, շոուներ են իրականացվում։ Երկու զուգահեռ իրականություն է։ Այս ամենի մեջ մեր հասարակությունը ի վերջո խրախճանքի մեջ է գտնվում, թե մղձավանջի։ Դա շատ բարդ հարց է։ Ես գիտեմ, որ մարդիկ իսկապես շատ հոգեբան, շատ վատ են, ընդ որում հոգեբանականն է նաև ֆիզիկապես, այսինքն նյարդային վիճակում։ Ես ինքս էլ եմ այդ վիճակում, ես գիտեմ այս պրոբլեմատիկ։ Եվ իրենք ելք են փնտրում, եւ այդ փառատոնները եւ այլն, ես գիտակցաբար դե իշխանություններն է, չէ՞, տեղյակ են ինչ վիճակա եւ դրանք այնպես են կազմակերպվում, որ մարդիկ իրանց գնում են դրանց, հասկանու՞մ եք, դա իրանց առաջարկած ելքն է։ Ես սկզբունքորեն օրինակ չէի ասի, որ պետքա միայն սուքան, օրինակ ես ճիշտ ասած տեսել եմ մի քանի բաներով, այդ ադրբեջանցիք դա օգտագործեց, ինչ է, որ Ղարաբաղում էլ, Արցախում էլ այդքան տենց բան չեն, այսինքն պետքա այդ անել, այդ բաները անել, բայց անել ազգային, փորձել անել ազգայինի վրա, հա, նույն բանը կարելի է անել, բայց հրավիրել ոչ թե ինչ որ ինչ գիտեմ աննը մոռացել մենում են հրավիրել։ Բայց ով պետք է անի այդ ազգայինը։ Դե ուրեմն մենք պիտի անենք, ասենք թե պետությունը դա պարզավոր չի անի, մենք տեսնում ենք, ասենք այսօրվա իշխանությունը դա չի անի, ուրեմն պետք է ժողովուրդը հա ստեղծենք այդ այլընտրանքը նախ ստեղծենք օրինակ իդեպ որ արցախի շարժումից խոսացինք այն ժամանակ Ղարաբաղ կոմիտեն դեռ իշխանություն չէր բայց իքը փաստացի արդեն իշխանություն էր դարձել այսինքն այդ կարելի էլի չգիտեմ այդ հեշտ բան չի բայց դա լավ կլիներ որ լիներ ասենք մենք ունենք ազգային ռազմավարություն ինչպես ու ինչ ճանապարով դեպի ուր ենք գնում ոչ թե ունենք ազգային այլ հակազգային ասենք իշխանությունը բարձյա որ բանանում ինքը Հայաստանը որպես ազգային պետություն ոչինչ չասնա հետո չգիտեմ այդ ծրագիրը անկախ ասած ես խոհանոցին չեմ տիրապետում ասենք իրանք ինչ են ուզում իսկապես ուզում են Հայաստանը մտցնել այն աշճան որ մտնի Թուրքիայի մեջ ես չգիտեմ ես դետալները չգիտեմ բայց ակնհայտ է որ դա ազգային ծրագիր չի դա ազգը քանդելու ծրագիր է հիմա այն մյուս ծրագիրը պետքա մենք ասում եմ պահանջել ինչ որ ծիծաղելի կլինի եթե հիմա ես Նիկոլ Փաշինյանին ես դա պահանջեմ որ ես այդքան հիմար չեմ ուրեմն պետքա մենք նախմշակենք մի բան եմ ուզում ասել նայեք, այնպես է ստացվել, ինչու մենք այս վիճակի նաև հասանք։ Ես իմ փորձից գիտեմ իմ ընկերների, իմ շրջապատի, որտեղ այդ որոշ մարդիկ որ մասնակցել են թերապիա, նաև իմ ընկերն ու ես գիտեմ մոտավորապես այդ մտածողությունը։ Հայաստանի խնդիրներից մեծագույններից մեկը այն է, որ այնպես ստացվեց, որ Հայաստանում ամեն հասարակության մեջ շատ երկներում միշտ կան, ասենք, մարդիկ, որոնք ավելի նորի կողմնակից են, պրոգրեսիստներ, առաջադիմականներ, ասենք, չնայած մի քիչ բան բառը, բայց ուրիշ բնի։ Առաջադիմականներ պահպանողականներ, ցանկացած երկրում կան։ Մեր մոտ այնպես է ստացվել, որ հայ առաջադիմականները մեծ մասը իրենք ավելի
այդպես ազգայինը դիտում էին իբրև ինչ-որ հնացած մի բան կամ նեղմիտ մի բան, այսինքն ազգայինը թողել էին պահպանողականներին եւ առաջադիմականությունը ազգայինի հետ չէր առնչվում, հա, ասենք այդ, չգիտեմ, ծիծաղում էին այդ բաների վրա, երազանքների վրա, եւ արդյունքում այդ ստացվեց, այսինքն ստացվեց, որ առաջադիմականությունը մեզանում կապվեց միանշանակ հնից փոկվելու հետ, այդ հինը մի մասնակցում էր, չգիտեմ, սովետականությունն, ասենք ինչ վատ բան կար, ասում են սովետից է գալիս կամ կապվում էր ավելի այն հին, հա, չգիտեմ, հնից եք խոսում, բանից եք խոսում, նորից խոսած եք։ Եվ այնպես ստացվեց, մենք թակարդ ընկանք, այսինքն նորը եկավ, որոշ նոր բաներ եկան, հա, եւ եկավ, բայց եկավ մեզ քանդելու, մենք չկարողացանք ազգային նորը, մենք հայկական նորը ստեղծել, իսկ իրականում մենք ամբողջ աշխարհում, մեզ աշխարհում չասեմ լավ, տարածաշրջանում մենք հայտնի ենք որպես իսկապես նոր բերող, բայց մեր նորը ազգայինին չէր հակադրվում։ Ես այսօր այդ խնդիրն եմ տեսնում, որ մենք կարողանանք ստեղծել բանաներ, դե նայեք, ասեցի, չէ, օրինակ Նիկոլ Փաշինյանի ասենք հաղթանակի բանից մեկը, որ մարդիկ իրանց զգում էին ինչ-որ շահագործված, իրանց թալաները, այդ դա իհարկե տեղ կար չափազանցում քաղաքական շարքում, բայց կար նաև որոշակի նաև ռեալ հիմք, այսինքն այնպես, եւ բոլորս էլ հասկանում ենք, որ սովետականությունը իր բոլոր բաներով հանդերձ, ամենակուս սոցիալիստական պետությունը, այնտեղ քիչ թե շատ կար, ես ապրել եմ այդ երկրում, ասենք հա, այնտեղ իսկապես կար քիչ թե շատ հավասարություն եւ կար սոցիալական ապահովություն, հետո մենք ընտրեցինք կապիտալիզմը, եւ կապիտալիզմը պատրաստում էինք դրախ, բայց իրականում կապիտալիզմը բերում է միշտ անհավասարություն, դա իր անխուսափելի հատկանիշն է։ Հիմա այդ օբյեկտիվ բանը քննելու փոխարեն եւ հասկանալու, թե ոնց անենք, որ այդ անհավասարությունը մեզ ոչինչ փորձանք չդառնա, մենք այդ ամբողջ քաղաքական դիվիդենդներ շալով, գրփողները, թալանոները, ասենքան քաղաքական բան շալու համար մենք դա պրիմիտիվացրեցինք եւ ինչ հիմա է դիսկուրսը աշխատում է։ Օրինակ, եթե շատերն են, չէ, բան, որ մենք որոշ նմանություն ունենք Իսրայելի հետ, հա, որպես ազգ, ոչ քաղաքականությունը չեմ ասում, որ պետականությունը կոչեն վերականգնել։ Օրինակ Իսրայելում ես ես վերջերս իմացա այդ անաչի եւ շատ հետաքրքիր էր, ասենք մեզանում չեն բանում, պետությունը շատ ավելի, ինքը շատ ավելի սոցիալիստական տարժեր ունի, քան Հայաստանը, որովհետեւ այնտեղ պետությունը բանին մենակ չի թողնում իր քաղաքացիություն, շատ բաներ, որ այսօր մենք վերցերենք լրիվ բացարձակ ազատ շուկան, եւ այդ ազատ շուկայում մենք այդ դժեշտվում է դա, որ բան, բայց մենակ ազատ շուկայով մենք չենք կարողանա հաղթահարել, օրինակ էլի կլինեն աղքատներ, աղքատները կհեռանան եւ մենք դեմոգրաֆիկ խնդիրներ չենք կարողացել, չենք կարողանալ լուծել, ուրեմն մենք պետք է մեր ազգային խնդիրների հետ կապված նոր բաներ, նոր տարեր մտցնենք, բայց դրա համար պետք է, որ մենք ինչ-որ այդ ազգային խնդիրները առաջնային համարող իհարկե ղեկավարություն մնանք, ղեկավարություն չգիտեմ երբ կգա, գոնե մեր դաշտում, հանրային դաշտում մենք պետք է այդ քննարկումները անենք եւ մենք ակումբում մենք այդ քննարկումները անում ենք։ Այդուհանդերձ Տիկին Պետրոսյան, այսօր Հայաստանին ու հային ի՞նչն է պակասում։ Ինքնավստահությունը, մենք հաղթել էինք, ես դա գիտեմ ինչ է նշանակում, այսինքն երբ որ կորցրի նոր հասկացար այդ ինչեր, հա, ես ինքս գնացել եմ Թուրքիա, ես Թուրքիայում ինձ ճիշտ է, ես իմ ապերը երերնի հիշողությունը կար, բայց այդ հաղթանակը բան էր արել, ես ինձ Թուրքիայում բան չէի զգում, անվստահ չէի զգում, հիմա ես մտածում եմ, ես երևի էլ Թուրքիա չգնամ այս պարտությունից հետո, մենք ինքնավստահությունն ենք կորցրել, հաղթանակ, այդ հաղթանակը պարզապես Արցախինը չէր, այդ հաղթանակը երկար դարից հետո մեր տարած հաղթանակն էր, մենք պետք է դրա վրա կառուցեինք Հայաստանը, չկարողացանք, մենք պետք է վերականգնենք ինքնավստահությունը, արագ իհարկե պարտության ամեն ինչ չեն կարող հետ շրջել, այդ ռեալիստական չի, եթե հրաշքներ չունեն, բայց մենք կարող ենք ինքնավստահությունը վերականգնել եւ ծրագիր անել եւ կամաց-կամաց տեսնենք ոնց ենք ուժեղանում, մինչև մենք չուժեղանանք, բայց առաջին հերթին պետք է հոգեբանորեն ուժեղանանք, հետո արդեն խնդիրները լուծենք։ Հայաստանում կա մի վայր, որտեղ ձեզ իսկապես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի անվտանգ եք զգում։ Որպես քաղաքացի, ես, քանի որ ես այնպես եմ, որ բոլոր մարդկանց հետ մեծ մասը ինձ ճանաչում է, բան այդպես որպես Մանե Պետրոսյան ես ինձ անվտանգ սովորաբար զգում եմ, բայց որպես հայ, քանի որ ես շատ լավ պատմություն գիտեմ, մի դեպ հետաքրքիր հարց տվեցիք, շատերը չեն գիտակցում իսկապես հայ-թուրքական հարաբերությունների, ի դեպ ես մի անգամ այդպես ստացվեց, այդ չեմ հիշում ինչ հոդված էի գրել,
Եղերնի հետ կապված արձագանքներից տարօրինակ ձեւ հասկացա, մարդիկ իսկապես չեն էլ հասկանում 15 թվին ինչ ա եղել։ Իրանք իրանց թվում ա, ինչ որ գիտեն, թուրքերը կոտորել են հայրին, չէ՞։ Իրանց թվում ա, ինչ որ թուրքերը գազան են, ինչ որ գազանություններ են եղել, խորությամբ չգիտեն։ Հետո գնում են Թուրքիա, վերջերս շատ ա, չէ՞, բաց է սահմանվա, տեսնում են թուրքերը գազան չեն, նորմալ մարդիկ են մեծ մասամբ, ասում են, ես հա, այդտեղից լսվեց, մեկը ինձ ասեց, խոսքի մեջ ասեց, ես գնացի թուրքերին տեսա, իրանք նորմալ մարդիկ են, իրանք ինչի՞ են կոտորը, կարող ա մենք ինչ-որ սխալ բան ենք արել, ու այդ հարցը ինձ շաքաղացրել ցիմալ, ես ինքնուրույն մի հատ այնպես հարցման նկատմամբ բանայեցի, քանի որ մեծ մասին ճանաչում եմ, փոստում եմ, թե խոսակցությունը բացում էի, ասենք ինչ հիշում եք 15 թվին, հասկացա այս մասը չգիտի ինչ ա եղել, ասենք չգիտեն որ մեզ կոտորել են, բայց այդ բանը քաղաքական, իրանք չեն հասկանում, որ դա ոչ թե ինչ որ գազանություն է, դա Թուրքիա, որ Հայաստանը Թուրքիայի համար ինչ էր, ինչի էին իրանք վերացնում, որտեվ այնտեղ եթե չկոտրեին, այդ գենոցիդը չլներ, այնտեղ հայրեր էին ապրում եւ այն շրջանն էր, որ բոլոր իրանց պետություններն էին ստեղծում, հայրերն էլ նորմալ ձևով պիտի ստեղծեին, ոնց որ բուղաները ստեղծեցին, սերբերը ստեղծեցին նույն տեղում, հա, նախկին Օսմանյան կայսրությանը կազմում էին, չէ՞, բոլորը, ստեղծեցին, հայրերն էլ պիտի ստեղծեին, դա օրինաչափություն էր, բայց հայրերը եթե ստեղծեին, հիմա որ այդ Սևրի քարտեզը ես տեսել եմ Թուրքիայում Քեմալի բանում, այնտեղ Թուրքիայի համարյա կեսը չանում է։ Եվ իրենք այդ գենոցիդը, դա գենոցիդը ոչ թե գազանություն էր պարզապես, դա գենոցիդը քաղաքական ակտ էր, դա մի գործողություն էր, որի արդյունքում իրանք կանխեցին Արևմտյան Հայաստանի ստեղծումը, բայց իրենք դա արել են արդեն, հա, եւ իրենք եթե Հայաստանը քիչ թե շատ բան պետություն դառնա, հիշեցնելու է մի օր, եւ իրենք դա գիտեն, ես Թուրքիայում շփվել եմ մի դեպքով բավական նոր, եւ գիտեմ, որ հայերը չեն կարող մոռանան, բայց եթե անգամ Նիկոլա Հաջո բոլորին մոռացնի այդ 15-ը, թուրքերը գիտեն իրենք ինչն է, եւ իրենք գիտեն, որ Հայաստանը քիչ թե շատ բան պետություն դառնա, դա ինքը պահանջելու է, այդ հիշեցնելու է, պահանջելու է, դա բոլոր օրենքներով, գենոցիդի բանով իրենք այդ հողերը պիտի վերադառնան, եւ իրենք դրա համար իրենք չեն թույլ տա, որ Հայաստանը գույություն ունենա որպես հիմա այդ ցեղասպանության շարունակությունը, դա Արցախի հարց չի, իհարկե դա Արցախի հարցը չի պարզապես, դա Հայաստանի հարցն է, այլեն Թուրանն էլ չհաշված, որ Թուրանի ճամփին ենք, այդ մի մերջերս գրում են, գիտեն, բայց այն չգիտեն, ինչ չգիտեն, որ Թուրքիան ուղակի պիտի, տեսեք, մի բան ասեմ, եթե ժամանակ ունենք, այս մի կարևոր հարց, այս վերջերս մի սարսափելի վտանգավոր բան է կատարում Հայաստանում, խելագար հակառուսություն, մի ժամանակ կար չափազանցված ռուսասիրություն, այսպես ակնկալիքներ, եւ այդ չափազանցված ռուսասիրությունը շուռ եկավ իր լրիվ հակառակումը խելագար մի հատ ռուսացիացության, որը շատ վտանգավոր բան է, որտեղ դու ինչ որ ակնկալիքներից մտածես, պետք չէ այդ ակնկալիքներից, բայց իսկապես այս պատերազմում, այո, Ռուսաստանը մեզ չպաշտպանեց, մենք վարվեցինք, բայց դա հանգելաներան, որ ռուսները մեր առաջին ճշնամին են, իմ քիչ թե շատ մարդիկ, որոնք ոնց որ չգիտեմ, էլի անգրագետ չեն, պնդում են, դից ինձ ասում են, ո՞նց է Ռուսաստանը չմշտամին, ինչու՞ պիտի Հայաստան, իրանք ասում են Ռուսաստանը ուզում է Հայաստան չլինի, բայց ասում են մի հատ հիմնավորեք, ինչու՞ պիտի Ռուսաստանը ուզեն Հայաստան չլինի, հակառակ Ռուսաստանին պետք է որ Հայաստանը լինի, կարող է ինքը դա շահագործի որպես, բայց մարդկանց մեջ մտցված է դա, եւ այդ խելագար ռուսացիացությունը, որ ասում են ոչ մի հիմք չունի, որովհետեւ հա Ռուսաստանը մի չի օգնում, որտեղ թույլա, որովհետեւ գուցե իրեն ավելի շահավ է Ադրբեջանի հետ կսակակումա, բնական է, բայց Ռուսաստանը, որ մեր առաջին թշնամինը, դրանց հետևում է, որ թուրքը նախընտրելի է, եւ դա իմ կարծիքով թուրքական ռոպոգանդա է, չգիտեմ ոնց ինչ անապարներով, եւ դա շատ վտանգավոր է, որտեղ դա մեզ տանելու է դեպի Թուրքիա, եւ դա աշխատում է, մարդ, ես լսում եմ եւ մարդկանցից, որոնք իշտ շատ կերպ, եւ հասարակ մարդկանցից, իսկ այդ ճանապարհը դեպի ուր է տանելու Հայաստանը, դա ակնհայտ քաղաքական բան է, խնդիր է, ասենք ռոպոգանդա դրսից գալիս է, որոշ քաղաքական ուժերը ըստ էության իրենց հարմար է դա տարածում են, եւ պետք է դրա առաջը առնել, ասենք ինչպես պետք է, ուրեմն նայեք, այդ ռոպոգանդան ազդում է բան ձևերով, ասենք ինչ զգացմունքների եւ այլն, պետք է Հայաստանում ստեղծել մտավոր քննարկումների մի հատ դաշտ, ասենքն մարդիկ, որոնք ոչ կուսակցական են, ոչ բան, իրանք պարզապես հայեր եւ հայաստանի բան, ես կոնկրետ ասենք իմ ակումբը դրա մաս եմ համարում, բայց մենակ իմ ակումբը չինի, ուզում եմ մենք ստեղծենք Հայաստան, դա հնարավոր է, դա եղել է, ես դա հիշում եմ, ասենք բան դաշտի մարդիկ ես, գրողներս, արվեստագետներս, ու պարզապես ակտիվ մարդիկ
մարդիկս, մենք ստեղծենք այդ դաշտը եւ մենք նախ մեզ համար կարզենք այդ խնդիրները, հետո արդեն տարածենք։ Հայաստանը շատ մեծ երկիր չի, մեր փոքրիկությունը բաթ բանա, բայց երբեմն լավ բան, այսինքն այս դեպքում Հայաստանը ինքան փոքրիկ է, որ հնարավոր է իսկապես հասնել բոլոր շերտերին, եւ մենք ինքնենս մեզ համար կարզենք մենք ինչ ենք ուզում, հա, մենք ոնց ենք ուժեղանում, գոնե մտքի դաշտում, հա, որ այս ամբողջ բանի մեջ, երբ որ աշխարհում դեռ շարունակվելու է, Ռուսաստան, Ուկրաինա շարունակվելու է այս կռիվը, այդ կռիվի մեջ մենք ոչ թե դարդանք բան, որ մեզ օգտագործեն, հա, մեզ գնդակ խփեն իրեր, այլ մենք գոնե մեր տեղը ճշտենք, հա, մենք բան խաղալիք չդառնանք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռիվյուն էր, տաղավարում ենք զրուցում էինք բանաստեղծ հրապարակախոս Մարինե Պետրոսյանի հետ, կհանդիպենք։